Կուսակցությունում մնալու պայման պետք է լիներ Հանրապետականի յուրաքանչյուր անդամի ազնիվ պատասխանը։ Պատրաստ է մինչև վերջ տեր կանգնելու մեր ազգային արժեքներին։ Պատրաստ է աննահանջ կանգնելու Հայաստանի և Արցախի պաշտպանության և ինքնիշխանության համար պայքարի դիրքերում։ Պատրաստ է մեր լեզուն, պատմությունը, մշակույթը, եկեղեցին պաշտպանելու օտարահաճո ապազգային տարրերի հարձակումներից։ Պատրաստ է տեր կանգնելու մեր ազգային արժանապատվությանը, մեր սուրբ հողին ու պետությանը և արժանի լինելու բոլոր ժամանակներում հանուն այդ հողի և պետության նահատակված մեր հերոսների հիշատակին։ Անցել է 4 տարի, և դուք այսօր այստեղ ձեր ներկայությամբ ցույց եք տալիս, թե ջրբաժանի որ կողմում եք և որքանով են այդ պայմանները ձեզ համար ընդունելի։